Իշխանությունը փորձում է ստեղծել ֆոն, օգտագործելով նաև միջազգային տարբեր կառույցների, նաև տարբեր երկրների հայտարարությունները, որ իրենք դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացում գնում են ճիշտ ճանապարհով։ Բայց իրական փաստերը և գործընթացում երևացող հիմնական էլեմենտները ցույց են տալիս, որ այս իրականության մեջ իշխանությունը ընդամենը բավարարում է ադրբեջանական միակողմանի պահանջները, սպասարկում հստակեցնել ադրբեջանական օրակարգը, որովհետև եթե ուշադրություն դարձնեք այն հանգամանքին, որ մենք խոսում ենք այն հիմքերի մասին, թե ինչից են գերնելով այդ դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթացը իրականացնելով, միակ բանը, որ անընդհատ իշխանությունը գոռում է տարբեր ամբիոններից, հետևյալն է, որ մենք հիմնում ենք Ալմատի հռչակագրի հիման վրա։ Հիմա Ալմատի հռչակագրի հղումը որևէ հիմնավոր բան չի տալիս, թե իրականության մեջ դրա հիման վրա ինչ է դրված դրա տակ, ինչ քարտեզներ են, ինչ իրավական բազա է եւ այլն։ Օրինակ, նույն Ալմատին, երբ որ հղում է արվում, օրինակ, միջև այսօր էլ չի հստակեցվում, թե Ալմատի հասելով նկատի ունեն, օրինակ, դրանից առաջ վերջին դելիմիտացիա, դեմարկացիան, որը օրինակ սովետական ժամանակահատվածում տեղի ունեցել։ Դա հիշեցնեմ, տեղի ունեցել օրինակ 84-88 թվականներին։ Եվ վերջին ակտը փաստացի 88 թվականին է։ Եթե խոսում են Ալմատի մասին, արդյոք մեկնակետը 84-88 թվականի դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացն է։ Սա ես նաև նրա համար եմ ասում, որովհետև այս շաբաթվա ընթացքում ու ավելի կոնկրետ անցնող քարոզիայի ընթացքում նաև առիթ ունեցել եմ մեր շատ գործընկերների հետ կիսվելու իմ տպավորությունների մասին, նաև ազգային ժողովի հայտարարությունների ժամին եմ սրա մասին հայտարարություն արել։ Ի վերջո հստակ չէ, Ա, հիմքը որ քարտեզն է, և Բ, վերջին դելիմիտացիա դեմարկացիան, որը տեղի ունեցել, ինչպես ասեցի, 84-88 թվականներին, արդյոք դա է այս ամենի հիմքում։ Ես սրան հասնելու ճանապարհին արդեն իսկ հայտարարել եմ սրա մասին, դիմել եմ կադաստրի կոմիտե ստանալու համապատասխան քարտեզները, այն քարտեզները, որոնք 22 թվականին կադաստրում էին, բայց հետագայում պարզվեց, որ դրանք տեղափոխվել են Պաշտպանության նախարարություն 23 թվականին, բայց նաև Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունից էլ պարզ դարձավ, որ այդ քարտեզների այսպես կոչված անվտանգության աստիճանը բարձրացվել է։ Այսինքն, իշխանությունը ըստ էության հնարավորությունը զրկել է այդ թվում նաև պատգամավորներին ծանրթանալու այն քարտեզներին, որով տեղի ունենում այդ գործընթացը։ Այսինքն, փաստացի Հայաստանի Հանրապետության այն քարտեզը համապատասխան մասշտաբով, որով գործընթաց է տեղի ունենում, իշխանություն դրան տվել է գաղտնիության այնպիսի աստիճան, որի պայմաններում դրան ծանրթանալու հնարավորություն պարզապես չկա։ Խոսքը չի գնում, օրինակ, պաշտպանության նախարարության կամ գլխավոր շտաբի, օրինակ, չգիտեմ, պաշտպանության պլանին, գիրառման պլանին կամ գաղտնիության կամ հուշ-գաղտնիության աստիճան ունեցող այլ փաստաթղթերին։ Այսինքն, այն գործընթացը, այն քարտեզը, որին պետք է տիրապետի Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացին, իշխանությունը ամեն ձևով դա քողարկում է եւ փաստացի մեծացնում է այն անվստահությունը եւ մտահոգությունը մեր քաղաքացիների, որոնք փորձում են հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում եւ որքանով է դա տեղավորվում հայկական շահերի շրջանակներում կամ հակասում դրան։ Հիմա երկրորդ հանգամանքը, որը ուզում է իշխանությունը ամեն կերպով քողարկել, դելիմիտացիայի գործընթացի մասին, երբ որ խոսվում է, դելիմիտացիան որպես կանոն, ըստ նաև միջազգային պրակտիկայի նախադեպերի, իրականացվում է ամբողջությամբ եւ որի աշխատանքի ավարտից հետո էլ տեղի ունենում արդեն դեմարկացիայի գործընթացը։ Բայց ստացվում է, որ իշխանությունը ադրբեջանցիների հետ ըստ էության դելիմիտացրել է սահմանագծի սահմանի մի հատվածը ընդամենը Հայաստան-Ադրբեջան, և միայն դրա հիման վրա այսօր իրականացվում է դեմարկացիայի գործընթաց։ Սա ոչ միայն խախտում է կամ հակասում է միջազգային պրակտիկային, այլ բերում է նաև այլ մեծաթիվ հարցեր։ Ինչով է սա կարևոր, որովհետև երբ որ դելիմիտացվում է ամբողջ սամանը, այսինքն քարտեզի վրա, նաև այդ իրավական բազաների հիման վրա մենք ունենում ենք ամբողջություն, բնականաբար այդ դեպքում և քաղաքական ուժերի համար, և լրատվամիջոցների համար, և Հայաստանի քաղաքացիների համար պարզ է լինում, թե ինչ սկզբունքներ են դրված ընդհանուր գործընթացում,
Այս կամ այն ուղղությամբ ինչպիսի լուծումներ կան եւ ինչպես են դրանք բալանսավորվում, եւ ըստ էության ամբողջական գործընթացը որքան էլ դա շատ երկար տևի, գոնե որոշակի առումով լինում է կանխատեսել։ Հիմա իշխանությունը բնականաբար այդ գործընթացը եւս տապալել է, քանի որ առաջնորդում է բացառապես ադրբեջանական պահանջներով եւ ստեղծված իրավիճակում գործընթացը, որին անվանվում է դելիմիտացիա դեմարկացիա, սա ավելի շատ նման է ֆոնային ապահովման, քան կոնկրետ այդ գործընթացին, որովհետև ոչ դրա տրամաբանությունը, ոչ սկզբունքները, ոչ այն հիմնարար մոտեցումը, որոնք պետք է արկա լինեն եւ մեր հասարակության համար լինեին շատ ընկալելի, դրանք պարզապես այսօր գոյություն չունեն։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը կենտրոնացնել նաեւ այն հարցին կամ այն թեմային, որ Հանրապետականը 2018-ի հայտնի իրադարձությունից հետո եղել է այն քաղաքական ուժը, այն առաջին անդիմադեր ուժը, որի ներկայությունները եւ առանձին որպես գործիչներ եւ որպես քաղաքական ուժ եղել է այս իշխանության անդիմությունը, որովհետեւ այն մոտեցումները, որոնք մենք առանցքային ներկայացնում ենք, սկսած արտաքին քաղաքականությունից, Արցախի հարցը ներառյալ, եւ նաեւ այն հարցերը, որոնք պաշտպանության, անվտանգության հետ էինք մենք բարձրաձայնում, փաստացի այս թեմաները ցավոք ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք, շատ ցավով եմ իհարկե սրա մասին նշում, եւ իշխանությունը բոլոր այդ ուղղություններով պետությանը տարած տապալման ճանապարհով, եւ մենք այսօր ունենք հանձնված Արցախ Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերի նկատմամբ ադրբեջանական վերահսկողություն, բանակցային գործընթացում կրացած իրավիճակ եւ այլն։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս նախաձեռնությանը, հանրապետականը բնականաբար ողջունում է այս նախաձեռնությունը։ Մենք այս վեց տարիների ընթացքում ողջունել ենք բոլոր այն նախաձեռնությունները, որոնք եղել է գիտակցված մոտեցում, հստակ ախտորոշում եւ հստակ ամրագրում, որ այս իշխանությունը երկիրը տանում է տապալման ճանապարով։ Մենք եղել ենք պայքարի բոլոր խրամատներում այս 6 տարիների ընթացքում եւ բնականաբար մենք չենք կարող որևէ ձեւով անտարբեր լինել Հայաստանում տեղ ունեցած մնացած գործընթացներից։